Ներկայացնում եմ միջնորդություն արտաքին գործերի նախարար ազգային ժողովի նախկին նախագահ Արարատ Միրզոյանին որպես վկա ներգրավելու մասին։ Միջնորդում ենք թիվ ԵԴՄ 04001 դատական վարույթում որպես վկա ներգրավել արտաքին գործերի նախարար ազգային ժողովի նախկին նախագահ Արարատ Միրզոյանին, ասենք Երևան Շինարարների փողոց 14/1/39-40։ Հիմնավորում Տերական վարույթը, որին ես ունեմ մեղադրյալի կարգավիճակ, եզրակացության մեջ երրորդ էջ երկրորդ պարբերության մեջ ներկայացնում է, որ Էդգար Ղազարյանը սահմանադրական դատանի դեմ դատավորների, որպես սահմանադրության երաշխավորի ու դերը հիմնարար է օրենքի գերակայության վրա հիմնված պետություններում, դատավորներ Վահե Գրիգորյանի, Արման Դիդանյանի, Սերժ Սաֆարյանի, Դավիթ Խաչատուրյանի և Հովակիմ Հովակիմյանի կողմից իրենց օրինական ծառայական մասնագիտական գործունեության, ինչպես նաև վերջիններիս բացառապես ՍԴ դատավորների հանգամանքներով պայմանավորված, նրանց վերաբերյալ հրապարակել է արատավորող տեղեկություններ, որոնք չեն հիմնվել հաստատված և ընդունված փաստերի վրա, այլ ակնհայտորեն գերազանցել են անձի արտահայտելու ազատության եւ այլն։ Մեղադրական եզրակացության մեջ որպես մեղադրանքի փաստական հիմք հիշատակվում է իմ կողմից հնչեցված հետևյալ արտահայտություններից մեկը։ Վերջիններս պետական դավաճանները վարչական աղաղակիչներ ապօրինության հետևանքով այնտեղ ընտրվանած կազմակերպված հանցավոր խմբի անդամներ, որոնք ծառայում են թշնամուն։ Արարատ Միրզոյանը 2018-2021 թվականներից զբաղեցրել է ազգային ժողովի նախագահի պաշտոնը։ Այդ ժամանակահատվածում Վահե Գրիգորյանը ընտրվել է սահմանադրական դատարանի դատավոր։ Ազգային ժողովը որոշում է կայացրել սահմանադրական փոփոխությունների հանրաքվե անցկացնելու վերաբերյալ։ Ազգային ժողովը որոշում է կայացրել սահմանադրության մեջ փոփոխություններ կատարելու վերաբերյալ եւ այլն։ Արարատ Միրզոյանը 2019 թվականի մայիսի 31-ին տեղի ունեցել ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանի եւ հանդիպումը հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանի հետ, որից հետո հանրապետության նախագահը ՍԴ դատավորի պաշտոնի մրցույթների նախկինում դիմաց, սակայն մրցութային հանձնաժողովի երաշխավորությանը չարժանացած Վահե Գրիգորյանին առանց նոր կարգադրության խորհրդակցական ժամանակավոր աշխատանքային խումբ ստեղծելու ՍԴ դատավորի թափուր պաշտոնի համար առաջադրում է նրա տեխնազությունը։ Ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանը դա համարելով որպես իր քաղաքական ձեռքբերում, շտապել այդ մասին գրառում կատարել Facebook սոցիալական ցանցի օգտահաշվում, հրապարակելով հանրապետության նախագահի ստացված գրության լուսապաճենը մի բան, որ երբեք չի արվել ցանկացած այլ հանգամանքում։ Արարատ Միրզոյանը 2020 թվականի հունիսի 27-ին ազգային ժողովի պաշտոնական կայքում հրապարակել է հաղորդագրություն ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանի և սահմանադրական դատարանի նախագահի պարտականությունները կատարող Աշոտ Խաչատրյանի հանդիպման մասին ձեռնարկում։ Այդ հանգամանքներն ուսումնասիրելու նպատակով ես միջնորդել էի, որպեսզի այդ փաստաթուղթը ճանաչի որպես արտավարութային։ Հաղորդագրության տեքստում նշում է, որ հունիսի 28-ին ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանը հանդիպել է սահմանադրական դատարանի նախագահի պարտականությունները կատարող Աշոտ Խաչատրյանի հետ։ Չեմ մեջբերում ամբողջական, այդ մեջբերումը ես արել եմ Աշոտ Խաչատրյանի միջնորդության ժամանակ։ Խնդիրն այն է, որ նա այդպիսի լիազորություններ չունի սահմանադրական դատարանի դատավորների լիազորությունները դադարեցնել, այսինքն ազգային ժողովի նախագահը նման լիազորություններ չունի, հետևաբար այս ամեն ինչը առնչվում է ազգային ժողովի եւ ազգային ժողովի նախագահի եւ սահմանադրական դատանում գործընթացի օրինականության, ուստի նրա ցուցմունքները դատանում վկայի կարգավիճակում, կարծում ենք շատ էական նշանակություն կարող են ունենալ գործընթացի օրինականության հանգամանքները բացահայտելու համար։ Բացի այդ, 2024 թվականի ուրեմն գործնականում նման հանդիպում քննարկում չէր կարող տեղի ունենալ, ասեցի։ Ուրեմն համաձայն վարչապետի մի շատ կարևոր հանգամանք, որը պայմանավորված է Արարատ Միրզոյանի որպես արտաքին գործերի նախարար լինելու հանգամանքով։ Ուրեմն 2024 թվականի օգոստոսի 30-ին ստորագրված Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի Հանրապետության միջև պետական սահմանի սահմանազատման և սահմանային անվտանգության հարցերով հանձնաժողովի և Ադրբեջանի Հանրապետության և Հայաստանի Հանրապետության միջև պետական սահմանի սահմանազատման պետական հանձնաժողովի համատեղ գործունեության մասին կանոնակարգում անարգված պարտավորությունները Սահմանադրության համապատասխանության հարցը որոշելու վերաբերյալ գործով, որը առանցքային է այս վարույթի շրջանակներում, Սահմանադրական դատարանը 2024 թվականի սեպտեմբերի 10-ի թիվ ՍԴԱՕ 142 աշխատակարգային որոշմամբ դատաքննության օր է նշանակել ուշադրություն 2024 թվականի սեպտեմբերի 24-ին ժամը 11:00-ին։ Այս գործով դատարանը թիվ ՍԴՕ 1749 որոշումը կայացրել է ուշադրություն 2024 թվականի սեպտեմբերի 26-ին։ Ինչի հրավիրեցի դատարանի ուշադրությունը այս երկու ամսաթվերի վրա, որովհետև Սահմանադրական դատարանի մասին սահմանադրական օրենքով
միջազգային պայմանագրերի քննության համար դատարանը ունի եռամսյա ժամկետ, եւ այդ եռամսյա ժամկետից Սահմանադրական դատարանը որոշում է կայացրել դատաքննության օր եւ դատարանի որոշման հրապարակման օր նշանակել առաջինը Նյու Յորքում Թուրքիայի գլխավոր դիպլոմատության եւ Նյու Յորքում Թուրքիայի միավորված ազգերի կազմակերպությունում Թուրքիայի մշտական ներկայացության տարածքում Իգոր Փաշինյանի եւ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի հետ ունեցած հանդիպման օրը սեպտեմբերի 24-ին, իսկ որոշումը հրապարակվել է սեպտեմբերի 26-ին եւ նույն օրը Նյու Յորքում Հայաստանի արտգործնախարար Արադ Միրզոյանը հանդիպում ունեցել Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Ջերուն Բայրամյանի հետ։ Ինչու է սա կարևոր այս հանդիպումները, որովհետեւ Սահմանադրական դատարանի որոշումը, որը այս մեղադրանքի հիմքում է դրված, դատարանը այդ որոշման մեջ անդրադարձ է կատարել նաև Հայաստանի Հանրապետության անկախության հռչակագրին, այդ թվում հռչակագրի 11-րդ կետին, որը վերաբերում է Հայաստանի Հանրապետության պարտավորությանը հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման եւ դատապարտման ուղղությամբ քայլեր ձեռնարկելու համար եւ տվել մեկնաբանություններ դրա կապակցությամբ մի բան, որը բացարձակապես դուրս էր Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանային հանձնաժողովների կանոնակարգի վերաբերող հարցերից։ Եվ այդ մեկնաբանությունը, որ տվել է Սահմանադրական դատարանը, իր բովանդակությամբ շատ նման է մինչ այդ Թուրքիայի քաղաքական իշխանությունների կողմից հնչեցված մոտեցումների։ Եվ ես կարծում եմ, որ դիտմամբ է ընտրված այն օրը, երբ որ Սահմանադրական դատարանը որոշում է կայացրել այդ գործոդից հրավիրելու եւ որոշում կայացնելու համար։ Լինելով նախկին դեսպան, ես գիտեմ, որ բարձր մակարդակի հանդիպումները, մասնավորապես պետության ղեկավարների, արտաքին գործերի նախարարների, դրանք որպես կանոն անպատրաստի չեն լինում, այսինքն նախապես ջանքեր են գործադրվում հանդիպման օրի, վայրի, հանդիպման մասնակիցների ընտրության եւ այլի վերաբերել։ Այսինքն ակնհայտ է, որ այդ պայմանավորվածությունը հանդիպման վերաբերյալ ձեռք է բերվել շատ շուտ եւ ինձ համար կարեւոր է հասկանալ, թե ինչ զուգադիպությամբ է տեղի ունեցել այդ օրերի համընկնումը, մանավանդ որ Թուրքիան Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ռազմավարության 4/4 կետով համարում է, որ դրված է հետեւյալը. Թուրքիան կդատարի անվտանգության սպառնալիք լինել մեզ համար այն դեպքում, երբ կվերանայի Հայաստանի եւ հայ ժողովրդի հանդեպ իր ոչ բարեբերական քաղաքականությունը։ 5/18 կետով սահմանվում է Թուրքիայի կողմից Հայաստանի եւ հայ ժողովրդի համապարփակ անվտանգությունը հարգել հայոց ցեղասպանության զոհերի եւ նրանց ժառանգների իրավունքների պաշտպանության մասն է կազմում։ 5/19 կետ Թուրքիայի կողմից հայոց ցեղասպանության դրանց զոհերի եւ նրանց ժառանգների իրավունքների ճանաչումը կձևավորի նպաստավոր պայմաններ հայոց ցեղասպանության հետևանքների հաղթահարման համար։ Մեջբերումները Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ռազմավարությունից էին գործող փաստաթղթից, որը ըստ էության Թուրքիան համարվում է Հայաստանի Հանրապետության համար անվտանգային սպառնալիք ներկայացնող պետություն։ Եվ Թուրքիայի պետության ղեկավարի հետ այդ օրվա հանդիպումը, որը համընկնում է Սահմանադրական դատարանի որոշման կայացման օրվա հետ, եւ նաեւ Ադրբեջանի արտգործնախարարի որի հետ Ադրբեջանը նույնպես համարում անվտանգության սպառնալիք, կարևոր նշանակություն ունի այս գործի հանգամանքները պարզելու դրանով պայմանավորված իր գնահատական դատողությունների հիմնավորումները պարզելու նպատակով։ Ամփոփելով, միջնորդում են դատարանին, արտաքին գործերի նախարար, ազգային ժողովի նախկին նախագահ Արադ Միրզոյանին այս գործում ներգրավել որպես վկա եւ հարցակումներ դատական բարոյական